Բարեգալուստ նյուզեմ, եթերում ուժի գործոնն է, իմ զրուցակից Նիրանի խորհրդարանի պատգամավոր Ռոբերտ Բեգլարյանն է, պարոն Բեգլարյան, շնորհակալություն, որ միացաք մեզ։ Բարև ձեզ, ես էլ ողջունում եմ ձեզ և ձեր բոլոր հյուրերին ու ընկերներին ականատեսներ։ Պարոն Բեգլարյան, մեր զրույցը սկսենք այժմ մերձավոր արևելքում տիրող իրավիճակով, Գազային պատերազմը շարունակվում է, ընդլայնվում է, իսրայելական բանակը հայտնում է, որ արդեն իրենց ստորաբաժանումները մարտեր են մղում հենց Գազա քաղաքի արվարձաններում, արդեն խորք են թափանցել, եւ այս պայ դրությամբ գլխավոր հարցը հետեւյալն է. արդյոք կարող է պատերազմը ընդլայնվել և դուրս գալ Գազայի սահմաններից, կա նման վտանգ թե ոչ? Այո, ընդհանուր առմամբ այդ վտանգը կա, նաև գիտեսնում ենք, որ տարբեր կողմեր, թե տարածաշրջանում, թե տարածաշրջանից դուրս փորձում են ինչ-որ կառավարելի դարձնել այդ պատերազմի ընթացքը, բայց այդ վտանգը իրոք որ առկա է, հատկապես որ մենք այսպես լուրեր տարածվել է, թե արդեն ինչ-որ զգուշացումներ արվել է ԱՄՆ-ին և որոշ ուրիշ երկրների, թե փորձել մինչև այսօր ճաշ նախքան ժամի 3-ին, որ պետք է Հասան Նասրոլյան ելույթ ունենա Լիբանանում, Իսրայելին պարտադրել հրադադարը, եթե ոչ կարելի է ինչ-որ նոր պատերազմական այսպես հրահանգներ արտահայտվի, որը ամ բոլորս գիտենք, որ շատ վարդ իրավիճակը ստեղծի լուրջ սպառնալիք աշխարհի համար, եթե ոչ միայն տարածաշրջան։ Երկու թե երեք օր առաջ ամերիկայի Նյու Յորք Թայմզը ուղմանելով լիբանանյան աղբյուրներին տեղեկություն հայտնեց, որ Հեզբոլլահը պատերազմի մեջ մտնելու մեկ պայման ու կարմիր գիծ ունի. Եթե Գազայի հատվածում Համաս իրոք ոչնչացման եզրին կանգնի, ապա Հեզբոլլահը կմտնի Իրանի, կմտնի Իսրայելի հյուսիս։ Արդյոք այս պայի դրությամբ նման վտանգը ռեալ է, և եթե նման որոշում կայացվի Հեզբոլլահի կողմից, արդյոք դա արդեն ավելի մեծ պատերազմ չի նշանակի և ինչ հետևանքներ կունենա դա։ Դա հենց այն շրջափուլում, շրջածիրում է, որ մենք առաջի հարցում պատասխանեցին, կարծում եմ, բայց նաև նկատի առնելով այս պահին Հեզբոլլահի համար և ընդհանուր ինչպես կոչվում է դիմադրության այսպես առանցքի համար շատ կարևոր, որ Ղազայի հոյությունը հարցականի տակ չգնա, այսինքն թեկուզ Համասն էլ շատ վնասվի, Ղազան ինքը ինչպես որ իսրայելցիք հայտարարում են, որ արդեն ուզում են հաշվեպակ լինել, չգիտեմ, լուծարեն Ղազայի գոյությունը և ջնջեն կամ մեծ իմաստամբ խոսքը, որ հարնվածը Ղազայի հյուսիսում ավելի մեծ տարածքներ գրավեն, սրանք ինձ թվում է շատ ավելի լուրջ կարմիր գծեր կլինեն, քան թե ասենք հենց Համասի վերաբերյալ, բայց նաև տեսակետ կա, որ Լիբանանի ներքին իրավիճակը, քաղաքական տնտեսական կացությունը, ժողովրդի հանրային կարծիքի տրամադրվածությունը և այլ, և ինչու՞ հենց Իրանը, որ փորձում է կառավարելի դարձնել, սրանք այն դերակատար գործոններն են, որ ինձ թվում է Հեզբոլլահին մինչև վերջի պահը ձեռնպահ կպահի։ Իրանն այս պահին լուրջ դիվանագիտական ջանքեր է գործադրում, որպեսզի հրադադար հաստատվի, Իրանի արտաքին գործերի նախարարն այս օրերին տարբեր այցեր կատարեց այդ ոչ միայն տարբեր արաբական երկրներ, այլ նաև Անկարայում եղավ, հանդիպում ունեցավ թուրքական ղեկավարության հետ, բայց ի վերջո դուք նշում էիք այն վտանգը, որ Գազան ամբողջությամբ չանցնի Իսրայելի տիրապետության տակ, այդուհանդերձ, եթե նման վտանգ առաջանա, ինչպիսի տրամադրվածություն կա Իրանում, արդյոք դա կարմիր գիծ կլինի և Իրանը ստիպված կլինի արդեն ավելի կոշտ ուժային մեթոդներով միջամտել և դա կանխել։ Ես մի քիչ դժվարանում եմ պատասխանել, բայց այդքան կարծում եմ, որ ընթացքը ցույց է տալիս, որ Իրանը փորձում է ինչքան հնարավոր է կառավարելի դարձնել այս կացությունը, պատերազմական իրավիճակը։ Անշուշտ Իրանում կան ուժեր, որ Իրանի իշխանությունից այդ սպասելիքը ունեն, որ պետք է մինչև վերջ միջամտի օժանդակի, նաև չմոռանանք սկզբուցե և ասենք Իրանի իմեջի հարցը, Իրանը մինչև հիմա հանդիսացել է, թե արաբական աշխարհի հանրային կարծիքի մոտ, թե աշխարհում և թե իր ներքին հանրային կարծիքի մոտ, որ իր համար Պաղեստինի հարցը կարևորագույն արտաքին քաղաքական մասն է կազմում, հետևաբար չի կարող անտարբեր մնալ, բայց ստեղ նաև մեկ նշխություն կա, և ինչին նորից վերադառնամ Հեզբոլլահի գործոնին և ուրիշ գործոնները, օրինակ Հութիները, հասելով Շաբին, որ արդեն երեք պատերազմ հայտարարեց Իսրայելի դեմ և այլը, սրանք բոլորը ինձ թվում է պետք է նկատի առնել, որտեղ շատ է խոսվում իբրև Իրանի պրոքսի ուժեր, ինձ թվում է այդպես չէ,
Այսինքն սրանք 100%-ով փրաքսի ուժեր չեն, ունեն իրենց կողմորոշումները, ունեն նաեւ իրենց երկրի կամ ներքին կամ կազմակերպչական այսպես կայունությունն ու իրավիճակի կառավարելու հանգամանքը, ինչ որ տեղ իրենք անկախ եւ ինքնուրույն են վարվելակերպ ճշտում, չասեն քաղաքականություն ճշտում, որտեղ պետություններ չեն։ Սրանք էլ շատ կարևոր գործոններ են։ Դրա համար ես ինձ թվում է Իրանը այսպես 1-2 շատ մանր եւ մատչելի հաշվարկումով չի հանդես գալու կամ վերջի որոշում կայացնել։ Պամբեկ Լարյան, Գազայի հատվածում պատերազմի մեկնարկիցի վեր Միացյալ Նահանգները զգալի ուժեր է մոտեցրել արդեն միջերկրական ծով Իսրայելին հարող հատված, ավիակիրներ եւ այլն։ Արդյոք սա որքանով է մեծացնում վտանգը, որ Միացյալ Նահանգները կարող է ռազմական իմաստով միջամտել եւ կա թեկուզ միջնորդավորված Միացյալ Նահանգների եւ Իրանի ռազմական բախման վտանգ։ Ինչ թվում է այս պահին, որ այսինքն պահից, որ Ամերիկան այդպես դիշ գործում ցույց տվեց եւ այսպես ընդսեցիկ արդեն երկարություն եղավ միջերկրականում, դա ավելի շուտ զգուշացնում էր Իրանի, որը փորձի կառավարելի դարձնի այդ իրավիճակ։ Եթե այսօրվա իրադարձություններից ելնելով նոր բռնկում առաջանա, այո, այդ դժբախտաբար պետք է ասել, որ կարելի է նման վտանգի սպասել, բայց ես հույս ունեմ, որ բոլոր ուժերը, որ տարածաշրջանում աշխատում են, ավելի խոհ են գտնում։ Վերջապես այդ մտահոգությունը կա, չի կարելի հերցնել։ Այս իրավիճակում Գազային պատերազմը դադարեցնելու հարցում ձեր գնահատմամբ որքանով է կարևոր Թուրքիայի ներգրավվածությունը եւ ինչ երկխոսություն կա Թուրքիայի եւ Իրանի միջեւ, արդյոք կա որոշակի ջանքերի կոորդինացիա պատերազմի դադարեցման հարցում, ինչ կարող ենք ասել այս մասին։ Ամենայն դեպս դուք ականատես եղաքոր հենց այդ ճամփորդությունների դիվանագիտական աշխուժությունից ելնելով Իրանի արտգործնախարարը նաեւ Թուրքիա այցելեց 2 օր առաջ, հետևաբար վստահ որ այդ ուղղությամբ խոսքեր եղել են եւ փորձում են կառավարելի դարձնել։ Մենք գիտենք, որ Թուրքիան անցնելով իր սկզբնական դիրքորոշումից ներքա հանգրվանում է, նաեւ ինքը փորձում է միջնորդի թերում հանդիսանալ եւ ոչ թե պահպանելով իր image-ը, իր ներքին հանրային կարծիքի մոտ, եւ թե ընդհանուր իր ռազմաքաղաքական նպատակներից ելնելով։ Հետևաբար այս միջնորդավորման ցանկությունը երկրների կողմից, ես հույս ունեմ, որ օգտակար կլինի կառավարելի դարձնել այս իրավիճակ։ Հիմա գանք մեր տարածաշրջան, ստեղծված իրավիճակում Իրանում ինչ մոտեցում կա, արդյոք վտանգ կա, որ Իսրայելը ենթադրենք Ադրբեջանի տարածքից կարող է ինչ-որ գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ։ Նման սցենար հաշվարկվում է, նման վտանգը ինչ աստիճանի է այսպես ձևակերպել։ Այո, Իրանում կան այսպես այս մտահոգությունը, որ կարելի է նման օրդկում Կովկասում լինի, Ադրբեջանը փորձի հարձակում կատարել կամ Իսրայելը Ադրբեջանի հողից կամ Ադրբեջանի միջոցով ինչ որ հարցեր առաջացնի, որ Իրանի համար թե սպանալիք լինի, թե Իրանի ուշադրությունը շեղի Գազայի եւ Միջին Արևելքի թեմայից։ Դա կա, դա քննարկվում է եւ այդ մտահոգությունը կա, որ կարելի է նման մեկ վտանգ սպառել։ Շաբաթներ առաջ Իրանի եւ Ադրբեջանի միջև համաձայնագիր կնքվեց, Իրանի հյուսիսով Նախիջևանն Ադրբեջանին կապող նոր ճանապարհների կառուցման կամ եղած ճանապարհները արդիականացնելու վերակառուցելու ուղղությամբ, եւ դրանից ելնելով սկսեց տպավորություն ստեղծվել, որ Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեման կարող է փակվել դրա հետևանքով, եւ Ադրբեջանն արդեն Նախիջևանի հետ կապվի միայն Իրանի տարածքով, հրաժարվելով Հայաստանի տարածքով միջանցքի պահանջներից։ Այ արդյոք սա դա է նշանակում, արդյոք Իրանի տարածքով այդ ճանապարհների կառուցումը փակում է Զանգեզուրի միջանցքի թեման, ինչ կարծիք եք։ Նախ բոլորս գիտենք, որ այդ ճանապարհները անցած 30 տարվա ընթացքում եղել են, բայց հիմա ասենք այդ նոր կամուրջի կառուցմամբ եւ նոր ճանապարհաշինությունը, գիտեք, ավելի մոտիկ է դարձնում Հայաստանի սահմանին մուտք գործել Ադրբեջանից, այսինքն այն տարածքները, որ հայկական ուժերի ձեռքն են եւ որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո անցան Ադրբեջանի գերիշխանության ներքո, նրանք բնականաբար արդեն ավելի մոտիկ են կամ կից են կամ կպած են Հայաստանի սահմանին, Հայաստան-Իրան սահմանին մոտ են, հետևաբար այդ կամուրջը կամ այդ ճանապարհը, ասենք եթե նախկինում ոչ 50 կիլոմետր, 100 կիլոմետր ավելի դեպի Ադրբեջանի խորքից էր մտնում Իրանի հողը եւ անցնում գալիս մտնում Նախիջևան, հիմա ավելի մոտիկ կետից է այդ մուտքը գործելու, ավելի արագ է լինելու, հետևաբար նման կամուրջի կարիք էլ գուցե կար։ Եվ կարելի է ճանապարհները մեկ խոսքով ընդարձակել, ընդլայնել։
Սրանք ինչ-որ նորություն չի, կարելի է ինչ-որ ասենք տնտեսակաղաքական առումով ինչ-որ օգտակարություն ունենա երկու երկրների համար, բայց մենք գիտենք, որ Զանգեզուրի միջածքը Թուրքիայի Ադրբեջանի համար ռազմավարական իմաստուն է, և հատկապես հիմա, որ գտնում են Հայաստանը տկար դիրքերում է, կարող են ճնշում բանաստել և այդ դիվիդենդը այդ շահը ստանալ Հայաստանից, բայց այստեղ նման Իրանի նման քայլերը ինձ թվում է նաև փորձում է մեղմացնել տրամադրվածությունները, մենք հայտարարություններով էլ տեսնում ենք, բայց ես չեմ կարծում, թե Ադրբեջանը Թուրքիան այսպես մորանան այդ իրանց նկարտումները։ Իրանում էլ դա գիտեն, հիմա կարելի է ՀԼՄ-ներում փորձում են տրամադրությունները մեղմացնել, և այդ ուղղությամբ դիվանագիտական հարաբերությունները, որ գիտենք, որ լավ վիճակում չի եղել, ասես դեսպանատոնը փակի Ադրբեջանը և այլ և այլը, վերադարձել ինչ-որ նոր հունի մեջ, բայց ռազմաքաղաքական առումով գիտեն, որ այդ սպառնալիքը դեռ լուրջ է և լուրջ էլ կմնա։ Վերջին շրջանում, վերջին ամիսների ընթացքում Իրանի մոտեցումը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցում, որևէ կերպ փոխվել է, այսինքն եթե Ադրբեջանն օգտվելով իրավիճակից, ունենալով Թուրքիայի աջակցությունը, փորձի ներխուժել Հայաստանի տարածքը, այսպես կոչված միջանցք բացել, ինչպիսին կլինի Իրանի ռեակցիան։ Թեհրան մշտապես ասում է, որ իր համար անընդունելի է սահմանների փոփոխությունը, բայց ինչպիսին կարող են լինել Իրանի գործողությունները, եթե Ադրբեջանը գնա հարձակման։ Այո, այդ շեշտավորումները չի փոխվել իմ կարծիքով, բայց նաև չմոռանանք, որ իրադարձությունները շատ արագ են փոփոխվում, ամենացայտուն օրինակ այս ներկա գազայի իրավիճակն է, և հաճախ էլ խոսվում է, բոլորն էլ կարծում արդեն ընդունում են, որ ինչ-որ առումով միջին արևելքի գեոպոլիտիկ հարցերը առաջակից է դարձել ուղղակի հարավային Կովկասի հարցերով, հատկապես որ արդեն Իսրայելն էլ ներկա է Ադրբեջան։ Հետևաբար սրանք բոլորը իր հետ շահ կապված են, Իրանը ունի իր հակագրգռվածությունը, որ մատնանշել է կարմիր գիծը իր համար սահմանների փոփոխությունը, բայց թե ինչ կկատարվի Հայաստանի հողի, որ տարածքում ինչ հարձակումներ, եթե կկատարվի, ոնց կլինի, սրանք բոլորը հարցեր են, կամ Իրանը ինչ ժամանակահատվածում կարող է ինչքան խորքային հակազդեցություն ցույց տալ, սրանք թեմաներ են, որ ես չեմ էլ տիրապետում անկեղծորեն, որտեղ դուք էլ գիտեք, որ շատ փակ դռների հետև է խոսվում բարձր ռազմաքաղաքական ղեկավարության մոտ, հետևաբար չի կարելի կանխատեսել, բայց այնքան որ մենք գիտենք, Իրանի համար այդ սկզբունքը դեռ առկա է, բայց ուրիշ գործոնները, թե ոնց դերակատար կլինեն, թե Իրանի միջամտությունը կամ դերակատարությունը ինչ աստիճանի կլինի, ես չեմ կարողանում այս պահին կանխատեսել։ Պոմբեկ Լարյան, հարցս փորձեմ այլ կերպ վերաձևակերպել։ Ադրբեջանի հնարավոր հարձակում, այսպես կոչված միջանցքի ստեղծում Հայաստանի տարածքով, ինչ աստիճանի վտանգ է ներկայացնում Իրանի համար։ Այսինքն փորձենք հասկանալ, թե Իրանի առաջնահերթություններում սա ինչ տեղ է զբաղեցնում, արդյոք սա կենսական խնդիր կարող է լինել Իրանի համար, և Իրանը ստիպված լինի կոշտ քայլերի գնալ, թե ամեն դեպքում գուցե Իրանը հակված լինի գնալ ինչ-որ պայմանավորվածության, ինչ-որ փողզիչումներ գտնել Ադրբեջանի Թուրքիայի հետ և խուսափել ռեգիոնալ մեծ պատերազմից։ Նայեք, այստեղ ամենալայն իմաստով հարցը ռեսուրսների հարցն է, եթե չէ ես գիտեմ, որ Իրանի ամենալրճակույն, այսպես ասենք, վերլուծաբանները, որը ուղղակի որոշում կայացնելու դեր ունեն իշխանության մոտ, նրանք անցած երկու տարվա ընթացքին իմաստնավորի ներկա ժամանակահատվածում լրճակույնս քննարկում են, հոդվածներով, վերլուծություններով հանդես են գալիս, և չեն էլ թաքցնում հանրային կարծիքի մոտ ԶԼՄ-ներում արտահայտվել, որ իրոք Իրանը պետք է որևիցե գնով թույլ տա ինչ-որ Զանգեզուրի միջանցք, որովհետև շատ լուրջ սպառնալիք կլինի Իրանի ռազմաքաղաքական առումով, Իրանի ապագայի համար։ Նույնիսկ շեշտակի ասվում է, որ ապագա 100 տարվա Իրանի ռազմավարական առաջընթացը կամ ավելի շուտ իր գոյապանական կառավարման գործոններից մեկը Իրան-Հայաստան սահմանի այսպես չխաթարվելն է, և ինչպես գիտեք, այդ չխաթարվելը միայն սահմանագիծը չի, դա Հայաստան ինքնիստինքյան դերակատարություն ունի։ Թողեք ես այսպես ձևակերպեմ, մի քիչ զուգահեռ ճիշտ չի անցկացնել, բայց թողեք ասեմ, նույնիսկ եթե Ռուսաստան իր արտաքին քաղաքականությունում այս սխալը անում է, որ մոռանում է, որ Սիունիքը ինչ որ առումով Քրիմյան թերակղզի է իր համար, եթե նկատյանակ այսպես ձևականորեն, ասենք Իրանը ցամաքային սև ծովն է դեպի հարավ, և Իրանի համար Հայաստանը առանցքային մուտք է դեպի հյուսիս,
Հետևաբար, թե Իրանը, թե Ռուսաստանը պետք է 100%-ով շահագրգռված լինել Հայաստանի գոյատևման և անվտանգությանը։ Եվ ես վստահ եմ, որ Իրանը այդպես կրթությամբ վերաբերվում է այդ սկզբունքների հիման վրա, որ ես արտահայտվեցի։ Սակայն, եթե ուրիշ ավելի մեծ մասշտաբով, ուրիշ տարածաշրջանային, ասենք, հատվածներում հարցեր, թեմաներ, պատահի և ռեսուրսների հարցը, կա այն ժամանակ գուցե առաջնահերթությունները թեկուզ ժամանակավոր մի քիչ փոխվի կամ ուրիշ ձև ստանա, իսկապես փոփոխություններն այնքան արագ են, որ մի քիչ կանխատեսել դժվար է, բայց ես նորից ընդգծելով ձեր հարցի այդ բաժնի պատասխանեմ, որ այո, Իրանի համար երջակուինս է, որ չպետք է ինչ-որ զանգեզուրյան միջանց որևէ ձևով գոյություն ունեն։ Եվ այս հարցի մի հավելում էլ դուք նշեցիք, որ իրավիճակը փոխվում է եւ կարող է ինչ-որ վերադասավորումներ լինել։ Այ մերձավոր արևելքում գազային պատերազմի ընդլայնումը կարող է այնքան լուրջ խնդիր դառնալ, որ Իրանը չկարողանա զբաղվել հարավային Կովկասով, այսպես ձևակերպեմ։ Նման վտանգ կա իր հերթին։ Ես կարծում եմ, կա նման վտանգ, այո։ Հիմա ինչ աստիճանի լինի, արդեն կարող է խնդրու առարկալի։ Հասկանալի։ Պարոն Բեգլարյան, օրեր առաջ Թեհրանում տեղի ունեցավ 3 գումարած 3 ձևաչափով հանդիպումը երկար դադարից հետո։ Նախ ձեր կարծիքով ինչի մասին է հուշում այն, որ այս ձևաչափն ակտիվացավ։ Նախ ասեմ, այդ ձևաչափի մասին ակտիվացման ցանկությունը նորություն չէ։ Մենք 1 տարի առաջ, որ պարոն Ամիր Աբդուլլայանի հետ Երևան Հայաստան էին գտնվում Իրանի հյուպատոսության բացման առիթով Այո։ Ղապանում, հենց այն ճաշի թերցիքի երեկոում էլ պարոն Միրզոյանի և պարոն Ամիր Աբդուլլայանի էլ լուրջ զրույց կրնաց այդ թեմայով, որ կարիք կա ակտիվանա, պարոն Ամիր Աբդուլլայանը շեշտակի դարձրեց, որ Թեհրանը պատրաստ այդ ուղղությամբ քայլերը ավելի այսպես ակտիվացնել, և ցանկությունը կա, որ նման նիստը արդեն այդ ձևաչափը սկսի աշխատել։ Հետևաբար ինձ թվում է, Թեհրանի համար դա նորություն չի, որ ասենք այս անցած ամիսների ընթացքին եղած լինի, ինչպես ասեցի, 1 տարի առաջվանից մի առնվազ խոսվում էր եւ այդ ցանկությունը կա, բայց ներկա իրավիճակում, քանի որ արդեն Ղարաբաղի հարցը ուրիշ ձևակերպում ստացավ եւ նաեւ արտաքին ուժերի միջամտությունը ավելի այսպես անմիջական դարձավ գուցե տարածաշրջանում, Իրանի համար այդ մտահոգությունը եղավ, որ թե իր դիրքերը պետք է ավելի հստակեցնի կողմերին եւ փորձի տարածաշրջանի երկրներին եւ տարածաշրջանի ուժերին այնպես քաղաքականությունները պարզաբանի, թե ինչ ցանկություն ունի Իրանը եւ կար նաեւ ինչ լծակներ ունի, որ այդ ուղղությամբ քայլ վերցնի։ Չմոռանանք, որ ինչ Թուրքիայի դերակատարությունը իբրև ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ տարածաշրջանում ինքնին միշտ Իրանի համար շատ ազգային թեմա է, Իրանը այդպես է ձևակերպում, որ եթե պետք է արևմտյան ուժեր ինչ որ առումով ներկա լինեն տարածաշրջանում, դրանց հիմնական լծակը կլինի Թուրքիան, և Ռուսաստանի դիրքեր, որ քանի որ այս պահին ասենք եթե նվազած է կամ լուրջ չի վերաբերվում խոսքով Կովկասի թեմայով, սրանք բոլորը Իրանի միջամտած ասենք շահագրգռեց, որ ավելի ակտիվ լինի, նաև այն, որ եթե ինչ-որ որոշումներ պետք է կայացվեր, դա Իրանը փորձում էր, որ առաջին այսպես ունկնդրի դիրքում ներկա լիներ, թե կողմերից լսել իրենց դիրք որոշում։ Այդ մտահոգությունը միշտ Իրանում կա, որ գուցե քաղաքական վերնախավը հիմա ասենք Հայաստանում որոշում կայացման պրոցեսներում արտաքին քաղաքականության ինչ-որ անորոշություն են կայացնում եւ կա մտահոգություն տեղի է տալիս Իրան։ Պարոն Բեգլարյան, մինչև այս հարցին Հայաստան արևմուտք համագործակցության Իրանի տեսանկյունից անցնելը մի ճշտող հարց է, այս 3 գումարած 3, փաստացի 3 գումարած 2 ձևաչափը կայանալու որքան ռեսուրս ունի, այսինքն ինչքանով է իրատեսական, որ այս ձևաչափը կդառնա մեր ռեգիոնի հիմնական ազնք, Հայաստան, Ադրբեջան խնդիրների կոմունիկացիոն հարցերի քննարկման հարթակ, թե սա կլինի ինչ որ մի քանի ամիս մեկ հանդիպումներ անցկացնելու ձևաչափ, բայց այնտեղ լուրջ որոշումներ չեն ընդունվել, որքան ներուժ ունի այս ձևաչափը։ Իրանը ցանկություն ունի, որ ներուժ այսպես սրսկի մեկ խոսքով ներկրի այդ ձևաչափի, մենք բոլորս գիտենք, բայց ինչպես ասացինք, որ տարբեր երկրներ ունեն իրենց շահերը, այսօր Վրաստանը բոլորովին հրաժարվում է, Ռուսաստանը զբաղված է ուրիշ թեմայով եւ մեխոս Ուկրաինի հարցով եւ
ինչ որ առումով դիվիդենդներ թողնում է շահել Իրանին, Ադրբեջան եւ Թուրքիան։ Թուրքիան ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ է, Ադրբեջանը տարբեր լարի վրա է խաղում, հետեւաբար ես հաստատում եմ ձեր հարցադրման այդ բովանդակությունը, որ կարող է ձևաչափը այսպես մի քիչ այսպես պրոտոկոլային լինել, արարողակարգային լինել։ Բայց այստեղ ըստ իս կարծում եմ, այստեղ ամենալուրջը առաջին Իրանն է, երկրորդը գուցե եւ ինչ որ ձեւով Հայաստանը, որտեղ Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ ամենայն դեպս խոսվում է վեկտորների փոխվել, չփոխվել, չգիտեմ, ռեգիոնալիստ, ոչ ռեգիոնալիստ, տարածաշրջանային շեշտավորումներ եւ այլը, այդ անորոշությունը, որ ես մատնանշեցի, Իրանում այդպես էլ գուցե եւ ընկալվում է որոշ չափով։ Եվ կամ ավելի շատ եթե մտահոգություններ կան, ինչ որ չափով կիսվում են այդ մտահոգությունները, հետևաբար կարող եմ ասեմ այս ձևաչափի այս պահին ամենալուրջ դերակատարը Իրանն է, ինձ թվում է։ Հիմա թե Իրանը ինչքան կարողանա ուրիշ գործընկերներին ասպարեզում պահել եւ արդեն դրան դարձնել ավելի գործնական եւ ինչ որ նպատակադրված արդյունքների հասնող ձևաչափ, դա խնդրո առարկա է, ես էլ չեմ կարող ասեմ, որ շատ եմ հույսեր շոշափ։ Հասկանալի է, պարոն Բեգլարյան, Թեհրանում կայացած հանդիպման շրջանակում նախագահ Իբրահիմ Ռայիսին նաև ընդունեց արտաքին գործերի նախարարներին եւ շատ ուշագրավ էր, թե ինչ ձևակերպումներ կային Իրանի նախագահի աշխատակազմի տարածած հայտարարություններում Հայաստանի եւ Ադրբեջանի արգոս նախարարների այդ հանդիպումների վերաբերյալ։ Հերթով անդրադառնանք, նախ ադրբեջանի արգոս նախարարի այդ հանդիպմանը Իբրահիմ Ռայիսին շեշտել էր, որ Իսրայելը, ինչպես իրանական կողմն է անվանում, ռեժիմիստական ռեժիմը չի կարող որևէ կերպ բարեկամ եւ ընկեր դաշնակից լինել Ադրբեջանի, ինչպես նաեւ մուսուլմանական այլ երկրների։ Խոսում են նաեւ արեմուտքի հետ համագործակցության ապակայունացնող բնույթի մասին։ Այ ինչի մասին է հուշում այն, որ իրանական կողմը այսքան բաց, անգամ ոչ այդքան նուրբ դիվանագիտական լեզվով, շատ բաց տեքստով է սկսում զգուշացնել այս մասին։ Դժբախտաբար ես պետք է Իրանի մի խոսքով Իրանի մոտեցումը Ադրբեջանին ելնելու չէ, դժբախտաբար, ասենք ինքը ծերը մտահոգությունը այն է, որ իսկապես Իսրայելի ներկայությունը այնքան շեշտակի է արդեն Արավային Կովկասում մասնավորի Ադրբեջանում, որ Իրանը պարտավոր է այդպես բաց տեքստով զգուշացնել։ Մի խոսքով դա այդպես էլ չէ, որ միայն ինչ որ ձևով ժամանակավորապես որոշում լինի կամ ինչ որ պայմանների բերմամբ, ասենք Ադրբեջանը տեղիք է տվել եւ այլն։ Ադրբեջանը այդ որոշումը կայացած է, հետեւաբար Իրանի այսպես հրատարակությունը կամ այդ բարապաշարով խոսելը դա մինիմումն է, որ Իրանը կարող է անել այս պահին Ադրբեջանի հանդեպ, որովհետեւ ինչպես արդեն ասացինք մեր զրույցի տարբեր մասերում, իրոք որ ամենալրջագույն վտանգն է այս պահին Իսրայելի ներկայությունը Ադրբեջան, Իրանի համար եւ տարածաշրջանի խաղաղության։ Այ Հայաստանի արտգործնախարարի հանդիպման վերաբերյալ տարածված հաղորդագրությունում կրկին շեշտվում է, որ արևմտյան երկրների ներգրավվածությունը Հարավային Կովկասում ապակայունացնող դեր ունի, եւ Հայաստանի արտգործնախարարի զրույցում է Ռայիսին շեշտել է, որ արևմտյան երկրները, Միացյալ Նահանգները, որոնք ըստ Իրանի նախագահի այժմ աջակցում են Իսրայելի վայրագործողությունների Գազայի հատվածում Պաղեստինցիների նկատմամբ, այդ երկրները չեն կարող այս տարածաշրջանի երկրների, այդ թվում Հայաստանի համար, ռեալ ընկեր եւ դաշնակից լինել։ Սա ինչի մասին է հուշում, որ Իրանը լուրջ մտահոգություններ ունի Հայաստանի եւ Արևմուտքի հարաբերությունների ակտիվացմամբ։ Ինչ աստիճանի այդ վտանգը Իրանի համար, Իրանի կողմից ընկալվում։ Նայեք, իրոք Իրանի համար ինչքան արևմտյան երկրների ներկայությունը տարածաշրջանում, հիմա հատկապես հիմա ասենք Հայաստանի մասին է խոսքը, ավելի արկա լինի, դա այսինքն նշանակում է հենց Իսրայելի ավելի ներկայությունը և Թուրքիայի իբրև ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Բնական է, որ Իրանը այդ մտահոգությունը կունենա եւ այդ մտահոգությունը կփոխանցի Հայաստանին։ Նաեւ գուցե եւ եթե մենք նկատում ենք Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ երբեմն, ասենք երբեմն, այս մեկնաբանություններում ես մասնագետների մոտ տեսնում եմ, որ հակառակ այդ բոլոր վեկտորի փոխման թեման, որ արծարծվում է Հայաստանում, ասում են, չէ, Հայաստանի քաղաքականությունը իրոք որ ռեգիոնալիզմ, այսինքն փորձում է տարածաշրջանային ձևաչափում պահի Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Գուցե դա հենց դրանից է բխում, այսինքն Իրանի նման երկրի այսպես զգուշացումները
Հայաստանի պարտավորեցնելը որ նման քաղաքացիություն որտեղ էր, բայց այդ նման քաղաքացիություն այս պահին ունի Ռուսաստանի դերակատարությունը Չուրչիան, որ ինքը երկու կողմն է տարածաշրջանում է արևմտյան երկիր արևմտյան շահերը պաշտպանում եւ այդպես հովանավորվում է նրանցից, թե Իսրայելի ներկայությունը Իրաք, որ իրավիճակը բարդ է դարձնում, բայց Իրանի արտաքին քաղաքացիության առանցքային այսպես գործոնները նկատի առնելով պետք է ասել, որ շատ բնական է, որ Իրանը պետք է նման զգուշացում արտահայտվի, ասենք պարոն Միրզոյանին, երբ որ նման հանդիպում լես կանեսիք և իր պատկան փոխանցի Հայաստանի իշխանության։ Տեսեք, 44-օրյա պատերազմից հետո, հաշվի առնելով, թե ինչ կտրուկ հայտարարություններ է արել Իրանը Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանման միջանցքի անընդունելիության մասին, շատ է խոսվում այն մասին, որ այս պահին Հայաստանի և Իրանի շահերը բավականաչափ համընկնում են և Իրանին կարելի է Հայաստանի տեսանկյունից համարել բնական դաշնակցի շատ լուրջ շահեր ունեցող գործընկերոջ։ Հիմա այս պահի դրությամբ արդյոք կա ներուժ ավելի ընդլայնելու Հայաստան Իրան համագործակցություն տարբեր ոլորտներում, եւ եթե կա նման ներուժ, ապա ինչու Հայաստան-Իրան հարաբերությունները Հայաստանի համար նման ծանր իրավիճակում ավելի չեն խորանում, ավելի լուրջ գործընկերության չեն վերածվում։ Արդյոք արևմուտքի գործոնն է այստեղ Հայաստանին հետ պահում Իրանի հետ ավելի լուրջ համագործակցության գնալուց, ինչպես ինչ կարող ենք ասել այս մասով։ Ես չեմ կարող Հայաստանի իշխանության կողմից այդ հարցին պատասխանելը, բայց այո, այնքան որ ասում եք, ինչ որ բնական դաշնակիցների բնույթը ստացել, դա այդպես է ինձ թվում է, առնվազն աշխարհակաղակական առումով, որ ինքը գիտենք անվտանգության կարևոր գործոն է, դա այդպես է։ Եվ ինչու՞ չէ հետագային էներգետիկ կամ տարածքի ճանապարհների հարցով։ Բայց ինձ թվում է, այստեղ պետք է տեսնել, որ Հայաստանը ինչպես է կարողանում իր անվտանգության համակարգը բացակայել թե հարևանների հետ, եւ թե արտաքին ուժեր կամ ինչպես ասած, ոչ դաշնակիցի հետ է կարող Հայաստանը այդպես բացակայել։ Եթե այդ հստակեցումը, եթե լինի, ասենք, ավելի շուտ դեպի Իրան կամ Իրանից օժանդակություններ ստանալիս որ ձևով, դա արդեն ուրիշ բացակայություն կստանա արևմուտքի կամ ռուսական խոսքով լինի այդ թեքումը կամ միտումները, դրանք բոլոր ուրիշ բացատրություն կստանա։ Այստեղ որ Իրանն էլ նաև իր դիրքերը կարող է հստակեցնել, այն բնական, ինչպես ասում եք, դաշնակից դիլելը ելնելով աշխարհակաղակական դիրքերից, դա ինքնին ունի իր դերակատարությունը, բայց մնացած ենթագործոնները ես չեմ կարող ասել, որ դեպի ուշ կտանի, եւ կամ Հայաստանը ոնց վերջնականորեն կարող է դիշ որոշվի։ Մի քիչ դժվար թեմա է, որտեղ չգիտենք, որ կուլիսների հետևում ինչեր է խոսվում կամ ինչ առաջնահերթությունները կարողանում նայած իր ռեսուրսներին Հայաստանը դասակարգչ է, չեմ կարող ցանկ ասել։ Հասկանալի է։ Պարոն Բեգլարյան, շաբաթներ առաջ Երևանում Իրանն ու Հայաստան համաձայնագիր կնքեցին Հայաստանով անցնող Հյուսիս-Հարավ ճանապարհի 32 կիլոմետրանոց հատվածի շինարարության վերաբերյալ, այսինքն իրանական կողմ, իրանական ընկերությունները մասնակցելու են այս գործընթացին։ Ինչի մասին է հուշում իրանական կողմի, այսինքն Իրանի եւ Հայաստանի այս պայմանավորվածությունը եւ Իրանի պատրաստակամությունը մասնակցել այդ շինարարության, արդյոք այն մասին, որ Իրանը շարունակում է Հայաստանի տարածքով հնարավոր ճանապարհները դիտարկել Սև ծովի հետ կապվելու հնարավոր այլ ընտրանք։ Անշուշտ այդպես է, միշտ խոսվել է, որ եթե Իրանը տարբեր ճանապարհներից էլ օգտվում է, ամենայն դեպս Հայաստանի ճանապարհը իբրև այլ ընտրանքային միշտ նկատի ունեցել է, հատկապես որ նկատենք ընդհանուր առմամբ այս անցած 3 տասնամյակի ընթացքին ամենախաղաղ եւ վստահելի հարևանը Հյուսիսում Իրանի համար եղել է Հայաստանը եւ ամենավաղ։ Այսինքն թուրքական ադրբեջանական ճանապարհներին ալտերնատիվ ունենալու անհրաժեշտությունն է սա։ Այո, դա թե տնտեսական, թե էներգետիկ եւ թե ռազմավարական առումով ինչ թվում է Իրանի համար կարեւոր է եւ կարեւոր էլ կմնա, բայց այստեղ թե վարչարարական եւ հարաբերությունների արագընթաց զարգացումը ինչքան կօգնի, որ նման ենթակառուցվածքային պրոյեկտներ ավելի արագ կատարվի, սրանք արդեն ինքնին որոշիչ դեր կունենա, որ նաև այդ պրոյեկտները վերածվեն քաղաքական եւ տնտեսական լուրջ ազդեցություն եւ լծակներ։ Հասկանալի։ Պարոն Բելգերյան, շնորհակալություն տակի զրույցի համար։ Ես էլ շատ շնորհակալ եմ, հաջողություն եմ մաղթում ձեզ եւ բոլորին։
Արգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ եթերում ուժի գործոններ իմ զրուցակիցներ Իրանի խորհրդարանի հայազգի պատգամավոր Ռոբերտ Բեկլարյանը։ Կհանդիպենք։